Տիգրան, լավ իմաստով ան, Տիգրան։ Ընդմիջմանը կասես, հա։ Պարոն Ուրիխանյան։ Արդեն կանչել եմ։ Թողենք սկսի ելույթը։ Պարոն Ուրիխանյան, քվեարկությունը լինելու, ձեզ վստահ եմ, պարոն Սահակյանը ձայն կտա։ Լավ։ Հարգելի խորհրդարան, հարգելի խորհրդարան, Մի րոպե զեկուցողին խնդրեմ ձեր անվանի խոսք ասեք։ Շնորհակալություն իրավունքս վերականգնելու համար։ Հարգարժան պարոն Բաղդասարյան, դուք շատ ճիշտ նշեցիք, բայց ես ուզում եմ, որպեսզի խորհրդարանն ու հանրությունը իմանա, որ խոսքը ոչ թե հայկական երկրորդ կամ այլ հեռուստաալիքների մասին է, այլ խոսքը հանրային հեռուստաընկերության մասին է, որտեղ փառք Աստծո մենք արդեն ունենք փոփոխություններ եւ կողմնակալ ու ոչ ադեկվատ մարդիկ արդեն տեղափոխվել են այլ համապատասխան աշխատանքի։ Խոսքը սրա մասին է, եւ ես չափազանց շնորհակալ եմ, որ դուք հնարավորություն տվեցիք այս հանգամանքի մասին խոսելու առթիվ։ Էնպես որ որևէ բացասական երանգ չկար, հարգանքով ձեր եւ մյուս բոլոր գործընկերներիս հանդեպ։ Շնորհակալ եմ։